20 կիլոմետրով ոդով լրիվ պարծոմները, պադյոմները։ Մենք չիպիտի երթանք, չիպիտի կայլենք ինչպես միշտ ասֆալտի վրա, դուք գիտեք ադիգա։ Ադոր համար, բացի զինամթերքը, բացի զենքերը, բացի ձեր բուշլատները, որ պետք է, երևի ասկիշերը, մենք դուրս ենք նորից, հա, բացի ադիգա, ոչ մի գրամը ավերորդ չեմ ուզեմ։ Եթե իվանդ մարդները գան, մարդները, որ ոդերը վիճակում չեն, կամ ուրիշ խնդիր ունին, ահողջությունի էլ գաված, հիմա գասեն, երբ բիլի երտանք դեպի իստիսու, դուք գիտեք, մենք ազատեցինք կելվաճար, մաքրեցինք կելվաճար, հիմա կմնա ասարանքը մաքրելու, երբ ասարանքը պիտի մաքրենք, չենք գիտենք ինչ պիտի անջիվենք, պիտի կայլենք և պիտի բոյդանք, երևի։ Դելը հետ հետ բերեքլե։ Լսի։ Լասեի դրան հետ բերեն, էլ նորից։ Այ, կարկադերի, կարկադերի ոչ կան։ Արեք, արեք առաջ, արեք առաջ։ Բուրայա։ Ել ուտարա։ Ուտարա հայո։ Թեզ է, թեզ է։ Ձերքները տեսկականի, ձերքերի հետ է տարաս առաջ։ Ձերքները մի դուվարասնան, եթե ոչ ասեն, ասեն, սուտ ես ոսում, հակուսիտ էտ պողես, հասկացար, դուք ինչու էիք գրվում ես շողորդի թեմ, հարցուր։ Ա, բուրդա։ Հասեք, հրանցաններ էտ, դուք մնաց ե Սեզ ամոլ նարսում ես, ճալան ես ես։ Ալլա մես սաղատի ու, մեն էչ ու։ Ալլա ատպ զաման դեղ։ Ես ամոլ նարսում ես, ալլա յող։ Բաս այն ապալ թարլան դա եշիպ սամ։ Ալլա մեն ամոլ դեղ։ Ալլա ման դեղ։ Մեն չվան բինադա մալ սաղլի էրդմ։ Մեն էչ բիլմեմիշմ, ատամանամ գերիս էչ բիլմեմիշմ։ O binada kalmıştım, malın yanında. Oradan da geldik, bizi burada rayonda tuttular. Hiç neyimiz olmuyor elimizde. Biz eylememişik. Biz eylememişik. Bizim ne günahımız var. Bunun değil yani. Papastan Rusya'da yaşamış adam abi. Siz eylememişsiniz, Bakı mı eyleyin? Biz, sizin kardeşleriniz değil o da üzerinden. Yok, köyler eyleyir vallahi. Biz niye diyelim ki? Köyler kim? Hükümetiniz sizin? Hükümetimiz eyleyir. Ben hadi. Bakı'dakiler ha. Biz niye diyelim? Bizim elimizden ne gör? Rızasızlaştık etler. Leyse sizin milletiniz niye? Hükümetinize karşı ses çıkarmayın. Makyatın artır olursun, Samvel olur. Ben bir mektepte okumuşum Samvel'le. Gede mesele, günah. Allah'ın dağılır. Ellerinizi arkaya koyun, gidin geri. Gidin. Zenkere bakayım, zenkere hanım bakayım. Güzel Samvel, değil. Ya, lan ne gidiyor, gidiyor. Sikecem, ben sikecem. Lav, lav, bağırırım. Kuru bakıyordum da, ne kuru bakıyordum. Հագեք ուղը։ Նատ մեր խաստեղ պետք։ Հագեք։ Ունդեղ տրան մոտ կանգնեք, ունդեղ կանգնեք։ Ես շապտույլ առասկը պացեք։ Մնացեք։ Կարավուլ կաստեք։ Կարավուլը կարավուլ աստացիրի։ Նատ մեր խաստեղ։ Կնած է, չէ կնած։ Մեր խաստեղ։ Մեզի համար այսօրը լինել կելվաճար մինձ իմաստ ունի, մենց, ոչ միայն սեմբոլիկ, ունի բատմագան իմաստը և մեր անցամպը, մեզի անցամպը, այսինքը աս օֆիսիրները, որ ազատագրական պանակ անտամ ենք, լեոնիդի ասկալդյան զին եղպայր ենք և երեք դարի ասպանագը մենք միասին լեոնիդի գլխավորության մենք ասպանագը փորձեցինք սարքել և մաղզվել մի քանի դրակները, պատրաստվել աս բատալիոնը, երեք դարի աս երազմը, էդևը մենք գկայլենք և այսօրը երազմը իրականացնել։
Leonidi menz mitke sair. Ke men gernank orma azadakragel, azadel kelvajar. Aisor yegav. April arachine 93 TV. Az batalyona yev mesh dragnere in dragnere Leonidi in ingernere kravetsink kelvajar. Ազատեցին կելվաջար։ Լեոնիդը գսեր միշտ սա Հայաստան է եւ վերջ։ Մենք կշարունակենք աս տիպի մտածելակերպով աշխատիր։ Սա աս օղ Հայաստանի օղ։ Մենք անցուցինք մի քանի քյուղ, որ խաչքարները գան, որ հայ քելեզմանները գան եւ գան։ Այսինքն պաստեն կի հաս օղը եղել է եւ պիտի լինի հայ օղ։ Ուրիշ ջարը չի գա։ Karabarit yeganq jeretsink as blokada yev ima osenk uysuninke as kayl vor arink zenkov tserki tserki zenkov a videokut dal khagavutyun yamar bayts khagavutyunu petke unenanq menk hayere badvov voch strug luzvats zamanag luzetsink yev Աղտանակ աղտողները մեզի խաղաղությունը գուտան, իրենց խաղաղություն։ Մենք պետք է ունենանք մեր արգանք, մեր բադվով, մեր ինք որոշումը։ Ադոր համար մենք աս ուժեղ կայլեր գարնենք և բիդի փորձենք աս ուժեղ կայլեր ետը մեր նպատակները անցնել։ Մեր նպատակը միայն մեկն է, կի հայ ժողովուրդը որևէ դեղեր ուր գտնագի իրեն հողի վրա, ինք որոշում ունենա։ Ուրիշ նպատակը չունենք։ Ինք որոշումը ամեն ժողովուրդների համար, մանավանդ մեր ժողովուրդի համար։ Գրագմեք։ Գրնանք մեկ հատ գրագել։ Հենց ո՞վ։ Ասպես Լեոնիդի բաժին։ Ադինաշնի մի հատ ասեք, որ Լեոնիդի շաբագին է, բանին է գրագել։ Դրագներ, պատրաստել եք զենքերը։ Ադինաշնին։ Մոտեցեք, մոտեցեք, խնդրեմ, դրոշագին են, դրոշագի կողմը։ Գիլեկած, չէ։ Մեկ գիլեկած։ Կաման կլը գիլեկետ։ Մոտիկ այս դեղ։ Դրագները։ Խիտ։ Դրագները, երեք գրագանոց, Լեոնիդի շադագը, կելվաջար ազատելու համար, կոմանդս, գրակ, հագեք, այդ է, այրու արութը, գնակ, գրագեք աստա։ Importante où nous avons réalisé la réunion des territoires de l'Arménie et du Karabakh. Je voudrais à ce propos dire à mes amis et compatriotes de Marseille qu'il faut absolument aider les combattants de l'Artsakh, aider les combattants d'Arménie. Nous avons besoin de votre aide financière, de votre appui matériel et moral. À Marseille, il y a une association qui s'appelle Altitude. Son président, Yerevan Taharonian, nous vous demandons d'aider cette organisation, d'aider son président à recueillir les fonds nécessaires à la poursuite de notre combat, à la poursuite victorieuse de notre combat, comme aujourd'hui à Kelvajar. Merci. Спасибо, я полковник. Полковник, товарищ полковник. Поздравляю. Спасибо. У нас
Вперед! Вперед!